Արմեն Գրիգորյանից քննիչները բացատրություն էին վերցրել օրենսդրական խախտումներով, նրան չէին պարզաբանել իր իրավունքները, քննիչը չի զգուշացել, որ բացատրություն չտալու իրավունք էլ ունի։ Գրիգորյանի պաշտպան Ռուբեն Մելիքյանն է միջնորդում դատարանին անթույլատրելի ճանաչել այլ բացատրությունը որպես ապացույց։ Նա ոչ տեղեկացվել է բացատրություն տալու նրա պարտականության բացակայության մասին, ոչ տեղեկացվել է, ինչպես օրինակ այսօր շատ հստակ նախատեսված է, որ ինչ դրված բացատրությունը կարող է հետագայում որպես ապացույց օգտագործվել, այսինքն այս ապացույցը, եթե ապացույց կարող ենք համարել, այս փաստաթուղթը, այս տեղեկությունները, այս տվյալները ձեռք են բերվել անձի իրավունքների չտրամադրելու պայմաններում։ Հանրային մեղադրողն է առարկում բացատրություն վերցնելիս, քննիչն առաջնորդվել է քրեական նախորդ օրենսգրքի կարգավորումներով ու կարող էր բացատրություն պահանջել բերման ենթարկված քաղաքացուց։ Արմեն Գրիգորյանի դիտիվը սայլի բերման ենթարկվելիս նաև ընդհանուր առմամբ բացատրվել է բազմազանգային իրավունքների և պաշտպանությունները, հետևաբար վերջինս տեղեկացված է եղել իր դեմ չվկայել պարտական իրավունքի մասին, ինչպես նաև բացատրություն և ընդհանուր առմամբ ցուցում չտալու իրավունքի մասին։ Դատարանը քննության է առնում միջնորդությունը, որոշում է մերժել։ Դատարանը որոշում է Արմեն Գրիգորյանի ներություն 13 մայիսի 2022 թվականին դրված բացատրությունը որպես ապացույց անթույլատրելի ճանաչելու վերաբերյալ պաշտպանության կողմին միջնորդությունը մերժել անիմն լինելու պատճառ։ Նախորդ նիստին էլ դատարանը անթույլատրելի ապացույց էր ճանաչել Արմեն Գրիգորյանի հոգեբանական եզրակացությունը։ Մեղադրողը պնդել էր, որ Գրիգորյանի հետ աշխատած հոգեբանը նրա հետ մտերիմ հարաբերություններ է ունեցել, ուստի անաչառ չէր։ Մենք շարունակում ենք նրա այն հոգեբանը, որ բացառման ենթակա աճ չէր մեր կողմից ներկայացված գործընկերը։ Հաջորդ միջնորդության պաշտպանությունը պահանջում է հարցաքննել լեզվաբանական եզրակացություն կազմած փորձագետին։ Արարացիների ու շիրակցիների հասցեին Գրիգորյանի հնչեցրած ենթադրյալ վիրավորանքները, ինչպես է գնահատել փորձագետը, ինչ եզրակացություններ է կատարել։ Պաշտպանությունը իմանալու իրավունք ունի, ասում է Ռուբեն Մելիքյանը։ Դատարանը բավարարում է միջնորդությունը։ Կոնֆորմտացիայի իրավունքը ապահովելու, պաշտպանական կարգով ապահովելու նպատակով դատարանը որոշում է բավարարել միջնորդությունը և հաջորդ դատական նիստին հրավիրել լեզվաբան փորձագետ պարոն Խաչատրյանին նարություն ընձեռնելով պաշտպանության կողմին արձակ։ Գործով հաջորդ նիստը նոյեմբերի 3-ին է նշանակված։ Այդ օրը դատարանը հարցակնելու է լեզվաբան փորձագետին։ Արսեն Դումանյան, Աշոտ Ադումյան, Ռաբեր։